ինչ ուզում անում են։ Լիազորությունները նեյական կարգապահական խախտման հիմքով դաթարեցնել։ Իրանց համար կարծես թե ամենից ցույլատրելի է։ Սա ճնշումա դատարանի վրա։ 20-ից ավելի դատավորի լիազորություն անօրինական կերպով դաթարեցրել է։ Դե այս տարվանի հաշված տրվում է 10 տարի ժամանակ հրաժարական ներկայացնելու։ Դատական իշխանության անկախությունն ապահովելու համար որ դեպքերում պետք է դատավորին հիս պատասխանատու ընտրել։ Առաջին հերթին դատավորին չի կարելի ընդհանրապես ենթարկել պատասխանության իր որոշումների համար։ Կարգապահական պատասխանություն։ Սա ճշմարտություն է, սա եվրոպական հանրային կարգ է։ Կա շատ փոքր բացառություն, երբ որ որոշումը այնպիսի անթաքույց առամարանքով է օրենքի նկատմամբ կայացվել, որ ելի վարկածի հարց է բարձրնում։ Բայց больը դեպքում կանոնն է, որ կարգապահական պատասխանությունը միայն վարկածի, միայն էթիկական խախտմանը, ոչ որոշմանը։ Դրա համար կան այլ մեխանիզմներ քրեայ լրացական մեխանիզմներ ուսումնասիրելով բարձրագույն դատական խորհրդի դատավորների լիազորությունները դատարեսնելու վերջին որոշումները ինչպես շրանգման կարելի է գալ։ Իրցյոք դատավորների խախտումներն այնքան կոպիտ են եղել, որ բարձրագույն դատական խորհուրդը ամենախիստ կարգապահական քայլը դարرل։ Ինչ հանրային շահ կա դատավորին պատասխանատու ենթարկել 12 կամ 14 տարի հետո, այն էլ համակարգից հեռացնելու եղանակով։ Մի որոշման կապակցությամբ մի սպայինի կադրապամփ, կազմակերպության, որի անունը հասարակությանը չգիտիél։ Պետք է որ չափազանց բարձր հանրային շահ լինի սուր հասարակական անհրաժեշտություն, օրինակ հոկտեմբերի 27, մարտի 1 եւ այլն, որոնք անկախ նրանից եթե են կատարել, պետք է որ վարագույն ժամկետ չունենան և, այլ, եւ այլ եւ այլ։ Կամ ապատերազմական անցագործներ խոշտանգ եւ այլ։ Այս դեպքում սովորական տնտեսական վեճը դատավորը լուծել է, եւ եթե եվրոպական դատան համաձայն չէ դատավորի հետ, չնիշան որ դատավորը էթիկական խախտում է թույլ տվել։ Եկեք իշենք գենետիկի հանձնաժողովին։ Բազմիցս ասել եմ, դատավորը որոշում կայացնում է փաստերի իր սեփական վելությամբ, օրենքի իր սեփական իմացությամբ։ Կարելի է պնդել, որ նման գործելաճով բարձրագույն դատական խորհուրդը իրականացնում է իշանությունների իրական հայտարարված վեթինգը, ազատվելով անցանկալի դատավորներից։ Պնդիը գտնվում է եւ մասնագիտական ցանկի, մասնագիտական առաջընթացի կարիերայի դաշտում, դա հիմնական իրավունք է, անձնական ցանկի արգման իրավունք և արտահայտվելու ազատության իրավունքի դաշտում։ Եթե դատավորը բարձսաձայնում է հասարակական նշանակության խնդիր, իսկ դատական ամբողջ շ համակարգին վերաբերող քննությունները հասարակական նշանակությունն են, վերաբ, ուրեմն պետք է հավասարակշռել հանրային ու մասնավոր շահերը։ ԲդԽ-ի որոշումներում համաչափության սկզբունքը չկիրառվում։ Արդյունքում կիրառվում է ի սկզբանե ամենախիստ կարգապահական դույժը։ Նույնիսկ եթե դատավորը խախտում է արել, չի նշանակ որ պետք է նրան լիազորներ դադարացնեն, կա նկատողություն, խիստ նկատողություն եւ այլեւել։ այլ, Ինչ են ամիջապես նոր ամենախիստը։ Դա արդեն իսկ բացահայտում է, որ валюտայի վա, սկզբանն է նպատակը, դա դատաորին հերաշնելն է համակարգից, այսինքն ԲԴԽ-ի նախկին նախագահը, որ ասում էլ մենք պետք է կարգապահական պատասխանության валюտներով իրականացնենք վեթինք որը աննարինը պատկերացնել, որ թե դանք տարբեր հասկացուն են, ֆաստորեն ԲԴԽ-ն իրականացնում է։ Եվրոպական դատանի չեզարմացնի նման որոշումներով Հունգարիայում եղ, որ է եղել, որաստանում սահակաշրջանին, եւ որ երեկավի շխանության միամբժ դեմարշ հայտարարեց դատարանների նկատմամբ եւ ակնհայտ է, որ բոլոր այս գործերով դատարանները շահելու են, եւ ես ասել եմ մի առիթով, որ կառավարությունը որպես դատավորության մասնակից, որպես պատասխանատու, որով է հնարություն ունի, հիմնավոր հակափաստարկներ ներկայացնում եւ ճիշտ կլինի որ կառավարությունը հենց այսօր Վանից վարույթի արդեն ընթացքում ընդունի իր խախտումը եւ այդ գործերը կարճվում եւ դատաորները վերականգնվում Հայաստանի Հանրապետությունում գործում է եռաստիճան դատական համակարգ եւ քաղաքացիները հնարավորություն ունեն դատական ակտը բողոքարկել վճռաբեկ դատարաններում։ Դատաբորների վերաբերյալ բարձրագույն դատական խորհրդի որոշումները ներպետական ատյաններում վիճարկելու հնարավորություն չկա եւ դատաբորները ստիփաց են դիմել մարդու իրավունքների եվրոպական դատարան։ Որքանով է իրավաչափ նման կարգավորումը։ Վենետիկի հանձնաժողովը 2005 թվականից մեր իշխանություններին ասում է եւ ամենավերջին փաստաթղթով Վենետիկի հանձնաժողովն ասել է առաջին Իմ կանոնը հետեւյալն է դատավորները պետք է իրավونکումնան մասնագիտական մարմնի՝ թվալդքուն ԲԴԽ-ի որոշումը բողոքարկել ընդհանուրիայության դատարան։ Դուք ինքներդ որոշեք ամենանավանակության վճրաբեկ դատարան։ Երկրորդ, այս մասը ես баազմից սասել եմ հայաստանի իշխանություններին եւ հողը եկատարին բազմաթիվ փաստաթղթերին։ Երկրորդ, այն կոմպրոմիսային տարբերակը, որ դուք վերելեք, որ պալատին ամուր դեռ կներsum երկու պալատ լինի որպես կոմпроմիս իմ սկզբունքի եւ ձեր համաձայնության միջև որը ԲԴԽ-ին տալիս է վերջնական որոշում կայացնելու իրավունք իրավազորություն ընդունելի է բայց Փաստ է որ բոլոր այդ դատավորների լիազորственները որ դատարացված դա են նրանք դեռ չունեն թեկուզ ԲԴԽ-ի ներսում բողոքարկելու իրավունք եւ Հայդեմ կայացվել է երկու վճիր Սաղաթելյան ան այս Սաղաթելյանի գործով եւ Սամվել Մնացականյանի որոնք արդեն իսկ հաստատում են, որ առնվազն բողոքարկման համակարգի բացակայության միքով այս դատաորներ շահել են բոլոր գործերը։ Բայց խախտումները ել ավելի են խորացել, արդեն արտահայտվելու ազատության իրավունքն է խախտվում, մասնագիտական կարիերայի իրավունքն է խախտվում եւ դատավորական բազմատի վիրավունքներ, քանի որ ԲԴԽ-ն իրեն հրճակում է որպես դատարան, դա դա է, է պատճառը, ասում են, որ կարավաշնա ուղակի շանս չունի այս գործերով թեգոս մի փոքր դիմադրելու հույթավս բոլոր գործով դատավորներ շարալեն, որովհետև այս բոլոր վարույթների իրականացման եղանակը ուղղակի բախվում է եվրոպական հանրային կարգին։ Հայաստանում խախտվում են ոչ միայն դատավորների, այլև փաստաբանների իրավունքները։ Առավել մտահոգիչ են փաստաբանների նկատմամբ բռնության դեպքերը, որոնք են իրավապահ համակարգի նման անորինականության խորքային պատճառները եւ ինչպես կարելի է վերացնել դրանք։ Գիտեք, բռնության դեպքը, որին քաջածանոթ եմ, ես չեմ իասի, որ համակարգային խնդիրը, որովհետև Բոլորը զարմացած էին վաղուց նման դեպք չեր եղել, բայց այն որ հիմա արդեն համաժեք արձագանք քրեայ իրավական գնահատական կամ թեկուց ցարավական քննություն եւ այլն, բայց իհարկե ցարավական քննության նյութ չէ սավարշատ քրեայ իրավական արձագանք չի ստանում։ Սա արդեն կարծես թե հուշում է, միգուցե սա համակարգային լուրջ խնդիր է իսկապես։ Բայց բոլոր դեպքերում այն ինչ որ տեղի ունեցել ֆաստաբանի նկատմամբ, ական այդ բռնություն, այն էլ երբ ֆաստաբանը իր վստահորդի շահերն է պաշտպանում, տաննա դպ եւ փաստաբանները իրենց ողոքի ակցիան որ իրականացնում են դամբողջը ուղղված են նախ վարաշ այս գործով արդարացի լույսում ստանալու եւ որ երաշխավորի պետությունը որ այլևս նման ոտենսկություններ փաստաբանին իր մասնագիտական պարտականստերը կատարելիս թույլ չտերբ Իրավապահ համակարգի ներկայացուցիչների կողմից քաղաքացիների նկատմամբ բռնության վերջին դեպքերի մասով քննություն սկսվեց հասարակական աղմուկից հետո միայն։ Այս փաստը հաշվի առնելով, կարելի է ակնկալել օբյեկտիվ քննություն ու համաչափ բժշկիրառում մեղավորների նկատմամբ։ Դա շուտ է ասել, որ արձագանքը համարժեքը։ Իրտեն իսկ որ ուշացել է արձագանքը, իսկ արագությունը վարույթի դա ինքնուրույն ին իրավունք է անկախ արցունքից, արտենից խախտում է ական, դրաmail փաստաբանները ոդի են կամել։ Ամենուր դերվաղ է և, ասել թե արդյոք համաժեք արժագանք իշխանության դրսևորեցին թե ոչ կարծում եմ որ valueOf-ը հետագա օբյեկտիվ շարունակություն չի ունենա որովհետև արդեն իսկ այն առաջի ժամերը կամ առաջի օրերը որ բաց են թողնում քրեական դատավորության արժեքա որ ապացուցներ են արդեն վերանում արժեքավոր ապացուցներ են գորում սա մի իրավիճակ որ անդառնալի արդեն հետևանքի ունեցել քրեական գործի քննության վրա